Սիրելի բաժանորդներ, այսօր կցանկանամ տեսել կիսվել երկու կարևոր տեսանյութերով եւս։ Առաջինը, ինչպես կարելի սմբուկով ձվածեղ պատրաստել կամ կերակրատեսակ, որը չափազանց պարզ է պատրաստման տարբերակը եւ յուրահատուկ համ ունի, որի համից իրականում չեն հագինացել ընտանիքի անդամները։ Ինչպես նաեւ կցանկանամ կիսվել թե ինչպես կարելի ձմռանը պահել ծիրանը թարմ վիճակով։ Ասեմ, որ շատ հաջող չեմ ենք պատրաստում, կոմպոտ ենք պատրաստում, հյութ ենք պատրաստում եւ շատ-շատ բազում տանջանքներից հետո այն թռնում է։ Այսինքն աբարձուն կորցնում ենք եւ մեր ֆինանսական հնարավորությունները եւ ժամանակը։ Այսպիսով ես ուզում եմ ձեզ նաեւ այս տարբերակով էլ օգտակար լինել։ Ովքեր որ առաջին անգամ են մտել մեր ալիք, բաժանորդակրվեք, որպեսզի կարողանաք այսօրվա երկու տեսանյութերին էլ հետևեք, այսպիսով, եթե ուզում եք իրականում դիտել այս տեսանյութերը և ձեզ հետաքրքիր է այս երկու հարցերի պատասխանները, ապա դնում եք շատ-շատ լայքեր, որպեսզի այս երկու տեսանյութն էլ ես տեղադրեմ մեր ալիքում։ Մնացեք մեզ հետ և միշտ հետևեք մեր ալիքին, որովհետև միշտ աշխատում ենք տեղադրենք այնպիսի տեսանյութեր, որոնք ձեզ շատ-շատ մեծ օգուտներ կբերեն։